Տիգրան Նիկողոսյանի 7 նամակ Անահիտին առանց հետադարձ հասցեի գիրքը նվիրված իր տիկնոջ հիշատակին լույս է տեսել Երևանում 2019 թվականին։ Կարճ ժամանակում գիրքը թարգմանվել է անգլերեն, գերմաներեն, իսպաներեն, ռուսերեն, սերբերեն, վրացերեն և ֆրանսերեն։ Գրքում զետեղված արձակ բանաստեղծությունները գեղեցիկ փոքրիկ պատումներ են ծնված սիրուց, ցավից և կարոտից։ Դա էլ հենց մղեց պատրաստելու այս տեսահոլովակները, որ ներկայացնում ենք ձեզ։ Вновь о том, что день уходит с земли, час вечерний спой мне. Этот день, быть может, где-то вдали мы не однажды вспомним. Вспомним, как прозрачный месяц плывет над ночной прохладой. Лишь о том, что все пройдет, вспоминать не надо. Лишь о том, что все пройдет, вспоминать не надо. Все пройдет, и печаль, и радость. Все пройдет, так устроен свет. Все пройдет, только верить надо, что не проходит мне. 7 նամակ Անահիտին առանց հետադարձ հասցեի նախաբանի փոխարեն։ Դու չքնաղ ամենից վառուվես, ներիր ինձ և մի նզովիր, գնացքը սուրում է գնչուի երգի պես, այն անդարձ օրերի պես թովիչ, այն ինչ թանկ է սրտիս հեռանում է անդարձ, ով գիտե թե վաղն ինչ կբերի, իմ հավետ անմոռաց, իմ անդարձ հեռացած, իմ հավետ օրհնված, ինձ ներիր։ Աստված այդպես էր կամեցել, և 40 տարի միասին ապրելուց հետո մի օր դու գնացիր երկինք, դարձար կարոտ, հուշ, երազ, դարձար չսպիացող վերք։ Գիշերային մենության ժամերին իմ միակ զրուցակիցը քո լուսանկարներով լի հեռախոսը կամ ճերմակ թուղթն է, որին երբեմն վստահում եմ իմ ապրումները։ Քեզ նվիրված այս արձակ բանաստեղծությունները այդպես են ծնվել ու մի շնչով իջել թղթին։ Երբեմն ինչ-որ բան փոխել եմ, ավելի հաճախ ոչ, որովհետև այդ դեպքում գուցե տեխնիկապես ավելի գրագետ հնչեին, բայց անկեղծությունն հաստատ կպակասեր։ Ոչ որևէ հավակնություն ունեմ, ոչ ակնկալություն։ Այս տողերը երբեմն սփոփել են ինձ, երբեմն մղել լուռ ինքնայրումի։ Յուրաքանչյուր կորուստ մի քիչ ավելի սառն է դարձնում աշխարհը, նաև բոլոր նրանց, ովքեր ապրում են անցյալի հուշերում, հայացքը երկնքում։ Այնքան կյանքով լեցուն, ապագայի բազում ծրագրերով Անահիտը դժվար ողջուներ ինքնամփոփ իմ կյանքը, և ես երբեմն փորձում եմ վերադարձի ճանապարհներ որոնել, թեկուզ անկեղծ ասած, դա այնքան դժվար է։ Միևնույն ժամանակ գիտեմ, որ ես ինչ-որ բացառություն չեմ, և ափսոս այլոց կյանքում նույնպես դեռ լինելու են ցավոտ դեպքեր, որքան էլ ոչ մի դեպքում ես ոչ մեկին չցանկանամ այն, ինչ տեսա և ապրեցի։ Բառը ծնվում է մտքում, բայց անպայման պիտի անցնի սրտով մինչև տող դառնալը։ Ինձ թվում է, որ այս պարագայում դա հենց այդպես էլ եղել է։ Աշխարհում միլիոնավոր սրտեր են կոտրվել, մեկն էլ իմը եղավ։ Աշխարհում կոտրված սրտից փոխված հազարավոր տողեր ու գրքեր են ծնվել, մեկն էլ սա է։ Գուցե որևէ արձակ բանաստեղծություն, որևէ տող ապրելու տենչ արթնացնի, մղի սիրո խոստովանության, դառնա սպեղանի ցաված մի սրտի, ով գիտե, տող է գրվել է, ձեզ լինի։ Так устроен свет, все пройдет, только верить надо, что любовь
Գիշերային հերթական մղձավանջից հետո Ադամալույսին ես նայում էի դուրս, փորձելով հասկանալ երազում իմ հանդեպ քո վերաբերմունքը։ Կարոտից ու անզորությունից այրվելով ես դարձյալ մեղադրում էի ինձ, որ չկարողացա փրկել քեզ։ Եվ հենց այդ պահին հանկարծ մեկն աղմուկով խփվեց մեր բնակարանի պատուհանի։ Ասես ցանկանում էր ներս մտնել, ու մինչ կբացեի վարագույրը, ճեղքից պատուհանի գոգին երկու տատրակ տեսա, որ մի ակնթարթ անց թռան հեռացան։ Դեռ չէի հասցրել ուշքի գալ, մյուս պատուհանի գոգին հայտնվեց միայնակ տատրակը։ Ինչ ես ուզում, հասցրի ասել ես, քանի դեռ թռչունն ակնդետ նայում էր ներս։ Ախր գիշերը քեզ տեսել էի խորը մի կիրճով դեպի պայծառ լույսը գնալիս, որ ինձ դրախտի մուտք էր պատկերացել։ Դու ինչ-որ նոր բան էիր հասկացնում։ Իսկ հետո բացվող օրն արևի մի շող ուղարկեց նվեր, որ ներս լողաց պատուհանից և փարվեց ինձ։ Ես շոյեցի բարակ շողը և հիացա նրա կատարելությամբ։ Եվ հանկարծ հասկացա, որ բարակ այդ շողը դու ես։ Ու թե եկել ես, դու էլ հավանաբար կարոտում ես ծննդյան օրվա լուր շնորհավորանքը, շուրթերիդ նուրբ հպումը մատներիս, դու փաստորեն հրաժեշտ էիր տալիս, իսկ ես չհասկացա։ Քո շողմատները խճճվեցին մազերիս մեջ և քեզ միշտ այնպես սազող հաղթած ու ներողամիտ ժպիտդ մատնեց հոգուտ խռովքը։ Ինչպես անդարձ անցած այն օրերին, քո բույրը վեստին անցավ իմ արյան մեջ ու խառնեց էությունս։ Իսկ հետո դու հեռացար, օդում թողնելով սիրո պայծառ մեղեդու արձագանքը։ Ես ամուր փակում եմ պատուհանը և ծածկում վարագույրը, որպեսզի քո ժպիտն ու շշուկը մնան ինձ հետ։ Ես շարունակում եմ սպասել քեզ։ Պատուհանից դուրս մեկն այնպես սիրուն երգում է։ Ես նրա լեզուն չգիտեմ, բայց եթե ադամամութիկ երգում է, ուրեմն սրտում գարուն է։ Ուրեմն կա մեկը, ում համար ապրում է, սիրում և հավատում։ Ուրեմն այդ մեկը ևս սպասում և ցանկանում է լսել այդ երգը։ Ես չեմ տեսնում նրանց։ Չգիտեմ նույն ծառին են, թե իրարից հեռու, բայց կարոտի կանչերի մեջ լսում եմ սիրո ամենագեղեցիկ մեղեդին և տեսնում կիսախավարում միմյանց ձգվող սրտերի ճախրանքը։ Հրաշք է, որ ակամա մասնակից է սիրո ծնունդին։ Եթե անգամ քո սրտում հազարամյակներ առաջ արտանետված լավայից ձևավորված քարե գետի անզոր կարոտն ու կանչն է։ Երանի նրանց, ովքեր իրենց սրտում կրում են Աստծո պարգև մեծագույն զգացումը, ովքեր սպասում և հավատում են, ովքեր քարե գետի մեջ հրաշքով կյանք առած Մասրենու ջերմակ ծաղկաթերթ են, ավաղ անզոր ամենաթանկ սեղաններին դրվող ջերմոցային վարդի վաղանցուկ գեղեցկության դեմ։ Երանի նրանց, ովքեր մարող աստղերի մեջ տեսնում են նոր աստղի ծնունդը։ Շտապ օգնության մեքենայի խելահեղ արագությունը մի պահ խախտեց ադամամութի լռությունը։ Ինչ է կատարվում, աշխարհի հետ հաշիվները փակելու ծանր պահ է, թե նոր մարդու ծնունդ։
Ես նայում եմ պատուհանից դուրս և փորձում հեռացնել մթության ծանր քողը։ Մութն ավելի ու ավելի է խտանում։ Դեռ չի հասել անծանոթ բարեկամիս ժամը, քիչ հետո նա անպայման իր թռչնային երգը կուղարկի։ Գիշերային մենության շարունակվող հորձանուտում ես փորձում եմ գտնել լույսը տանող ճանապարհը։ Ով գիշերային այս ժամն անվանեց Ադամամութ, ինչու՞։ Իսկ գուցե Տիրոջ ամենակարևոր արարումը հենց այս պահին էր, երբ նա խորը թմբիր բերեց Ադամի վրա և վերցնելով նրա կողոսկրերից մեկը արարեց ամենամեծ հրաշքը, կատարյալ ու անթերի։ Իսկ կողոսկրի տեղը մսով լցրեց և խորը քնի մեջ տղամարդը չիմացավ, որ այլևս հավետ խոցելի է դարձել։ Բայց հետո, երբ տեսավ Աստծո ստեղծածը, ասաց. «Սրան կին կոչեն, ում համար տղամարդը կթողնի իր հորն ու մորը և կգնա նրա հետևից»։ Իսկ հետո Աստված կնոջը հմայքն ու թովչանքը տվեց, որ այրի ու ծնկի բերի, որ տղամարդը նայի ու չհագենա, թվահաղթում է, բայց միշտ պարտվի, որքան հեռանա այնքան կարոտի, մարմարյա ամրոցը նվաճելու երջանկությունից արբած ծնկի գա իր հաղթանակի առջև, շուրթերին դող ու աչքերում կրակ, ամենուր նրան որոնի և դեռ չհագեցած նորից ու դարձյալ այրվի իր իսկ մարմնից ծնունդ առած հրդեհների մեջ։ Եվ այդպես մինչև իր երկրային օրերի վախճանը, երբ կմարեն սիրո կրակները և մի օր աստվածային հրաշքով բռնկված արարումի հրդեհները կմնան որպես հուշ ապրած օրերի։ Իսկ մութն աստիճանաբար նահանջում է։ Ադամամութից Ադամալույսի անցման այն պահն է, երբ Աստված արթնացրեց Ադամին, ցույց տվեց կնոջն ու ասաց. «Նայիր», իսկ հետո հնչեց թռչնային սիրո մեղեդին։ Արևի հրե գունդը դանդաղ բարձրանում էր լույս ու ջերմություն շաղ տալու։ Խավարից լույս ճանապարհին իմ աչքերի առջև թանկ ու հարազատ քո պատկերն էր գծագրվել։ Անձրևի կաթիլները քիչ-քիչ ավելի խենթացան։ Արդեն սիրտդ լցնող երգի սիրուն տող չէ, երկինք համբել է, ինչ անուշ թոն է։ Արդեն բնության խենթ տարերք է, որ մոլեգնում և ուշացած գարնան ավարտվող օրվա մեջ հզոր սիմֆոնիա է դառնում։ Ջրերին փարվող կարկուտի ավելի ու ավելի խոշորացող հատիկները լեռան կարոտի ու սիրո մասին են ասես պատմում, և լիճը լսում, հուզվում ու փշաքաղվում է։ Ծանրացող ալիքների մեջ դեմքը թաքցնում, բայց շպտում է։ Հեռու մի տեղ իրենց կյանքի առաջին ամպրոպից ցնցված և վախեցած հրիկն ու գինարբուկը պատսպարվելու ոչ մի հնար չունեն։ Գուցե մի քիչ էլ նախանձում են Մասրենուն, որ քանի անգամ տեսել է, թե ինչպես է աստիճանաբար ծնվում լեռան սիրո երգն ու շտապում վճիտ ջրերի պարզ ու խորախորուրդ աշխարհը։ Եվ որի շնչահեղձության հասնող հզորությունը մի ակնթարթում կորչում անեանում է ամենահզոր կրակն անգամ հանգցնող ջրերի հայելում։ Հալիքների թույլ հառաչն հուշում է լճի խորքում ոսկլտացող սիրո կրակների մասին։ Լեռն հեռու է և առափնյա ժայռերը վերջին հանգրվանն ու վկան են հազարամյակներ շարունակ կարոտի կանչով դեպի լեռան հեռուն հասնել փորձող հալիքների համար։ Անձրևը գալիս է ու գալիս։ Մեկ ուժգնանում է և այդ պահին ճանապարհի սև ժապավենն անգամ չի երևում։ Ասես քեզ մատնելով բախտի քմահաճույքին, մեկ մեղմվում է հանկարծ հուշելով ասես, որ Տիրոջ աչքից ոչինչ թաքուն չի մնում։ Եվ նա քեզ ինչ-որ բան է հասկացնում։ Ինչ։ Մտածիր, որոնիր, գտիր։
Այդ ով համար կյանքը պայքար ու որոնում չէ։ Ով չի գտել ու կորցրել եւ անցյալի ու ներկայի ամենօրյա խաչմերուկում կանգնած այնուհանդերձ հավատացել ու սպասել։ Հետո լուսաբացի մեղմ հովիկի հետ աստիճանաբար դուրս կլողա արեգակ եւ իր շողերով երկինք կբարձրացնի ջրերի կարոտը, որպեսզի բախվող ամպերի միջոցով օգնի ջրերին հասնել ու հանդիպել լեռանը, որպեսզի կայանա հրաշքը եւ միասին լինեն երկար եւ կհորդորի լեռանը իր խորքում խնամքով պահպանել ջրի ամեն կաթիլը, մինչև որ մի օր կրկին դուրս կլողան, որպես լեռան խորքում հազարամյակներ առաջ ամփոփված ջահել սիրահարների չիրականացած երազանքի, կարոտի ու ցավի արցունք վճիտ ու մաքրամաքուր։ Հետո խառնվելով կանաչ արվի ջրերին կշտապեն մեծ աշխարհ, ճանապարհին հանդիպողներին հուշելու գեղեցիկի մասին, զովացնելու սիրուց այրվող սրտերը, նաև պատմելու ավանդազրույցն այն տղայի մասին, ով սիրած աղջկան արժանանալու համար խոստացավ ու մի գիշերում գութանով վարեց հրաբխային քարերից մաքրեց ամբողջ սարը, որ հետայդու նորանուն ստացավ գութանասար եւ այնպես տարբերվում է շրջակա լեռներից։ Երբ հանկարծ ունկերումդ հզոր ու անմեկնելի կհնչեն սիմֆոնիայի առաջին ակորդները եւ կբռնկվի բնության հերթական տարերքը, մտածիր եւ հավատա, որ հանդիպումը կայացել է, որ աշխարհի գողտրիկ մի անկյունում վաղանցուկ ամառային մի օր ծաղկում է լեռան ու լճի սերը։ Բարձունքից եռաթմբերն ու շրջակա հովիտները երևում են պայծառ։ Հեռու սարերից պոկված զեփյուռի թևերին զանգակածաղկի բույր ու կարոտ կա։ Հիշողության կապույտ թերթիկներին սիրտն այրող մի տող է կախվել, որ երգ պիտի դառնար։ Ու թե դառնար, պիտի պատմեր սարի քամիներից շուրթը ճաքած եւ աժդահակի ձյուներից էլ ճերմակ ու սլացիկ սրունքներով այն աղջկա մասին, որ գեղամա լեռների լանջերին հուրհրացող երբներանգ ծաղիկների գեղեցկությունն ուներ, եւ ում պատվին լուսավոր մենության ուշ ժամերին պոետական տաք խոսք եւ այրող երգ էր ծնվում։ Գեղարքունիքի մարզում Արարատի մանրակերտն իր վրա կրող Մանիչարի լեռնաշղթայի մի հատվածում վեր է հառնում 7-րդ դարին վերագրվող Իլիկավանքը։ Այն երբ էր, որ ջահել աղջիկն ուխտեց Կիկլոպյան ամրոցի տեղում հավատի եւ հուսո մի տուն կառուցել։ Ինչու՞։ Անպատասխան սիրո ցավ կար սրտում, թե երկար տարիներ նա Իլիկով թել մանելով առաջ էր տանում եկեղեցու կառուցման աշխատանքները, իսկ ավարտին արդեն շատ ծեր էր։ Ամենակուլ ժամանակն անդարձ տարավ աղջկա անունը եւ միայն հուսո եւ հավատի նոր տան անունը մնաց ի երախտագիտություն աստվածահաճո ձեռնարկի Իլիկավանք կամ Պարավիվանք։ Ճանապարհը դարձյալ քեզ մոտ է բերում։ Բարձունքի մի հատվածում ես մեխանիկորեն կուլ եմ տալիս հաբի ամենօրյա չափաբաժինը, որ բերել է իր վերջին ճամփորդությունից։ Պատկերացրու, որ այն բնավ այլևս դառը չէ, ինչպես նախկինում, երբ պարտադրում է իր առավոտվա սուրճից առաջ։ Բացվող առավոտի հետ հիշողության կապույտ մի թերթիկ պոկվել ու սավառնում է օդում։ Ինչ որ տեղ է ասես շտապում, ուր։ Գուցե դեմ դիմաց գծագրվող հանդարտ ու վեհ լեռները, ուր վիշապաձկան հսկա արձանների կողքին արնակարմիր կակաչներ են մի օր աշխարհին կարոտ սրտերը բացում։ Մետաքսից էլ նուրբ ծաղկաթերթերին իջած առավոտվա ցողը
Ադամամութին կարոտի ծանզոր արտասված սիրահար աստղի արցունքի մի կաթիլ է։ Եվ իմ մտքում հիմա 7-ից 21-րդ դար ձգվող գեղեցիկ կամուրջ է գծվել, զարդարված գեղամա լեռների անկրկնելի ծաղկագորգերով։ Այս պահին կամրջին 2 թանկ անուն է թրթռում։ Հիմա իլիկավանքում դուք միշտ միասին եք։ Անծանոթ աղջիկը հարյուրամյակների միջով բերել եւ այսօր էլ հիշեցնում է ամենակարևոր տողը։ Սեր ոչ երբեք անկանի։ Ես այդ տողը նվիրում եմ քեզ։ Իսկ երկիրը տձև ու դատարկ էր, և Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Աշխարհի արարումից հետո նոր միայն պիտի լիներ մեծ ջրհեղեղը, դեռ նոր պիտի երկրին դերքից ժայթքեին հրաբուխները, և շիկացած լավան իր ճանապարհին այրեր ամեն բան, մինչև սառչելն ու քարե գետերի վերափոխվելը։ Հետո գալու էր մեծ սիրո ժամանակը, և Խոսրովանոש կույսի սիրուն արժանանալու համար Գեղամ անուն երիտասարդը երկար տարիներ կողովով հող կրեց և աստիճանաբար ծածկեց ծովակը եզերող մերկ ու անհրապույր լեռների լանջերը։ Եվ հունիսյան մի օր լեռները միանգամից ծաղկեցին, աշխարհին պատմելու երիտասարդի մեծ ու գեղեցիկ սիրո մասին։ Եվ լեռան ծոցից թաքուն աղբյուրներ ծնվեցին, հարցունքի պես վճիտ և սիրո պես մաքրամաքուր։ Իսկ մի օր մարդիկ ծովին ու լեռներին շնորհեցին խենթ սիրահարի անունը՝ Գեղամա լեռներ և ծովն Գեղամա։ Ամեն տարի անգամ շիկացած լավան իրեն ցպարտ ծառնությամբ մի ակնթարթում հանգցնող ջրերը անծանոթ մի զգացումից մղված և կարոտի անիմանալի կանչով ձգտում են դեպի երդներանք ծաղիկները։ Մի պահ երախտագիտությամբ փարվելու և շշնջալու ամենակարևոր բառը, բույրերի գլխապտույտից խոսելու ընդունակությունը կորցնելուց մի ակնթարթ առաջ, այնուհետև սահելու արմատների խորքը, որտեղ ծնունդ առնում, ապա լույս աշխարհ գալով լեռների բարձրում ճախրում և աշխարհն անուշ բույրերով լցնում է ամենագեղեցիկ սիրո մեղեդի։ Երբ աշխարհի արարման 6-րդ օրը Աստված կերտեց Ադամին իր պատկերով եւ նմանությամբ, պարզվեց, որ անգամ դրախտի կատարելությունը բավարար չէ մարդուն երջանիկ լինելու համար, եւ այդժամ Աստված ստեղծեց կնոջը։ Եվ մարդու սրտում դրեց սերը, որի արկայությունը թև է տալիս, բայց նաեւ խենթացնում, կարոտը, որ այրում է ու մղում ամենաանսպասելի որոշումների, վիրավորանքը, որ հետագայում խանդ կոչվեց, և որը երբեմն շնչահեղ ձանում ու ակամա դուրս է մղում ինքնահարգանքն ու արժանապատվությունը։ Եվ հոգաց, որ մարդու մեջ դրանք միշտ միասին լինեն, քանի որ այդ զգացումներն այնքան թույլ են, որ առանձին չեն կարող գոյատևել, ու մինչ օրս դրանք միասին աննկատ ու լուռ ապրում են մարդու ներսում, քանի դեռ նրանցից մեկը չի արթնացել և ակամա արթնացրել մյուս երկուսին։ Իսկ ով իր հույզերը սիրած էակին հայտնելու համար առաջին չափածո խոսքը երկնեց, ով առաջինն իր զգացմունքներն արտահայտեց մեղեդու օգնությամբ, գուցե դա գողթան գինևետ գավառում փանդիրներով երգող հայ գուսանների երգերում էր, իսկ գուցե աստվածաշնչյան երգ երգոցում,
Դեռ նոր պիտի գար սիրոլոթի երկիչ Քուչակի ժամանակը, եւ Աննայի սիրով գերված Սայատնովան պիտի երկներ մինչ օրս հազարավոր սրտեր հուզող չքնաղտաղ ու մեղեդիներ, եւ Շուշանիկի սիրուց վառված Իսահակյանը պիտի մորմոքեր։ Սերը երգ է, թե երգն է սեր։ Երգն է հզոր ու միաժամանակ զգայուն սիրո պես, թե հակառակը, ով կարող է ասել։ Բայց հստակ է, որ լավ երգը շարունակ ապրում է քո սրտում սիրո, կարոտի եւ վիրավորանքի հետ կողք կողքի, դառնալով նրանց թարգմանը, ուզելով, ջերմացնելով, արթնացնելով թվում է վաղուց մոռացված այն բառերը, որ մի օր համարձակվել ու իրիկնային մի ժամի շշնջացել ես սիրելիի տականջին, աչքից հեռու, գողտրիկ այգու հեռավոր նստարանին։ Երանի նրան, ում սիրտը չի այրվում կարոտից եւ չի ուղեկցում անզորությունից ծնված խղճի խայթը։ Մարդը տարիների ընթացքում շփման ու հաղորդակցելու տարբեր ձևեր է հորինել, որոնցից մեկն էլ նամակն է։ Երբ հեռվից եկած զուսպ տողերի հեղինակը շեշտում է, որ կսպասի զանգիթ կամ գրիթ, եւ դու պատկերացնում ու տեսնում ես նրա դեմքը կրկնակի գեղեցկացրած շարագույնը, ինչից նաեւ ներսդ պարուրած հրդեհն է ավելի թեժանում, հանկարծ գիտակցում ես, որ ամեն ինչ չէ, որ անդարձ կորած է։ Եվ գուցե արժե ու պետք է ոչ միայն դեգերել անցյալի արահետներում, այլև իմաստավորել ապրածը ժամանակն ու քայլ անել առաջ։ Եթե Տերը կամեցել է, որ հիշողությանդ կապույտ թերթիկներին ծաղկի մի նոր անուն, ապրեցնելու եւ ապրելու։ Մարմնի կյանքը հոգին է եւ հոգու կյանքը կենթանի հավատը։ Հավատի կյանքը սերն է եւ սիրո կյանքը հույսը։ Հուշում է Պողոս պատրիարք Արդիանոպոլսեցին։ Առավոտյան ես չհասցրի անգամ մի քանի բառ փոխանակել։ Հեռու միտեղ իմ օգնության կարիքն ուներ ճերմակ թիթեռնիկ ժապավեններ սիրող մի աղջիկ եւ ինչպես մեր հիվանդանոցի տնօրենի հեռախոսից եկած նամակն էր հավաստում ինքը, բակում ինձ արդեն սպասում էր։ Ես գիտեի, որ դու մեր պատոհանից նայում ես մինչև ես դուրս կամ վերելակից, եւ տեսար, թե ինչպես երկու տղամարդ ինձ օգնեցին բարձրանալ հսկա սև մեքենան։ Ես գուցե պիտի նայի վերև եւ ձեռքով ողջունեի քեզ, ինչին դու անշուշտ սպասում էիր։ Բայց մտովի ես արդեն փոքրիկ հրեշտակի հետ էի եւ ափիս մեջ ամուր սեղմել էի սուրբ լեռան լանջերից քո բերած քարի փոքրիկ կտորը, որի գոյությանը միշտ այնպես հավատացել եմ։ Ցավոք, իմ զգացումը չխաբեց։ Հրեշտակը դատապարտված էր։ Ես երկար մնացի նրանց տանը, իսկ հետո չկարողացա նրան մերժել եւ ուղեկցեցի մի մանկական համերգի, որ նրա պապն էր կազմակերպել, թոռան ու ուրախություն պարգևելու համար։ Այո, հենց նա էլ ինձ նվիրեց այն ծաղիկները, որ հիմա դրված են միջանցքում։ Եվ գիտես ինչն էր նաև հուզիչ։ Դահլիճն ինձ հիշել էր։ Եվ ես չկարողացա մերժել փոքրիկ հրաշքին ու բեմ բարձրացա։ Թեկուզ գիտես հորս հրաժեշտ տալիս խոստացել է երբեք այլևս չի երգել ու բեմ չբարձրանալ։ Այո, ես ուշ տուն եկա, որովհետև չէի կարողանում դուրս պրծնել թախծոտ աչքերով տաղանդավոր այդ երեխաների միջավայրից։ Արդեն տան մոտ ես ներսումս զգացի մի բան, որ խենթացնում է մարության պատրաստվող յուրաքանչյուր կնոջ, մեր փոքրիկի առաջին շարժումը։ Ես այնպես հոգնած էի պարուրված իրարամերժ զգացումներով եւ սոսկ երազում էի սահել քոթակ անկողնու մեջ, երախտագիտությամբ ընդունել քո ձեռքով պատրաստված գիշերային կաթով սուրճը եւ կում անելուց առաջ ամուր գրկել քեզ, հետո նաեւ պատմել գլխավորի մասին։ Դուռը փակ էր։ Քո հեռախոսը ինչպես լուր էր ամբողջ օրը շարունակում է լռել մինչև օրս։ Այդպես էլ չլսեցիր ինձ։ Եվ ես որոշեցի քեզ ուղղված այս նամակը ուղղակի դնել իմ էջում, իտես նաև բոլոր նրանց, ովքեր դեռ չգիտեն գնահատել այն, ինչ Աստված պարգևել է իրենց։
Արնակարմիր վերնաշապիկ նալպիական մանուշակի մասին սիրուն մի տող և չմոռացվող պատմություններ արթնացրել։ Արևի շողը կոճակների արանքից աննկատ ու թաքուն միջեղ գտել և ձյունաճերմակ բլուրների արանքում ուշաթափվել էր։ Անտառը կանաչ հանդերձների մեջ հրճվում էր և մոտեցող հրդեհն առայժմ անտառին խնայում էր։ Հագուստից անդրադարձող անցած աշնան տերևի գույնը անցյալից ներկա, երեկից այսօր բարակ մի թել էր ձգել և կարոտի անբացատրելի մի զգացումով պարուրված ինչ-որ բան էր պտտվում օդում։ Տերևների սոսափյունը այրող երգ է, որ ձուլվում է էությանդ, անցնում արյան մեջ, ապրում յուրաքանչյուր բջջում ու երբեք այլևս հանգիստ չի թողնելու։ Ճիշտ այդպես երբեք այլևս մեզ հանգիստ չեն տալիս անդարձ հեռացած սիրելիները։ Բայց դեռ հարց է, նրանք չկան, թե դու, որ ամեն երեկո մեռնում ես նրանց հետ ու ամեն առավոտ կրկին հարություն առնում, հույսով սպասում, կանչում, շարունակ որոնում ու միևնույն է, չես գտնում։ Եվ անդարձ կորստի ցավից գիշերային մենության մեջ միայն մի անզուսպ հեկեկոց է մնում, որպես ուղեկից դժգույն օրերի։ Որտեղից որտեղ հասել և պարանոցին խեղդող օղակ են դարձել վաղուց, թվում է մոռացված ու ամառային անտառում տերևի մեղմ սոսափյուն հիշեցնող երգի տողերը։ Հով արեք, սարեր ջան, հով արեք։ Երգն ալիքվում ու բլուրների վրայով սահում է հեռու, թողնելով անդարձ օրերից այրող մի հուշ։ Հեռավոր պատկերը չէր հեռանում աչքերի առջևից, և այնպես էր թվում, թե հիմա սարերից իջնող քամին ծաղկաբույր կբերի, և անտառը կբռնկվի սիրո հրդեհներով։ Տերևների սոսափյունից արյուն էր կաթում, և հեռու մի կարոտ բլուրների ու ծառերի վրա աննկատ շղարշ էր քաշել։ Շուրջ բոլոր լուռ էր և խաղաղ։ Ամառային միջօրեի արևն անխնա այրում էր, և թեժայռուկ տրգատավանքի մերձակա դեղին քարաքոսով ծածկված որցաքարի ողորկ սալին մի մողես էր մեջքն արևին արել, ննջում էր, հիշում, թե սպասում։ Գեղամա լեռներում մութը մի տեսակ միանգամից է փաթաթվում սար ու ձորերին։ Արևը հազիվ փշրվում է աժդահակի ձյունապատ գագաթին և ասես վերին մի հրամանով մի ակնթարթում ամեն ինչ միանգամից ծածկվում է մթության քողով։ Եվ մինչ տակավին կանաչ արտերը լեռներից իջնող քամու կամքին հնազանդ լողում են մեղմ սոսափյունով, և դաշտերում աննկատ մի ձեռքով շաղ տված կապույտ տերեփուկները ծանոթ մեղեդի են ասես կրկնում։ Միանգամից երկնի մուգ կապույտը բռնկվում է հազարավոր աստղերի կարոտի ու սիրո կանչերով։ Երբ շատ ես տխուր լինում, լավ է վերջալույսին նայելը, մի առիթով ասաց խարտյաշ մազերով մի տղա։ Իսկ մի օր աստղերի հեռավոր մոլորակում ապրող փոքրիկ իշխանը իջավ երկիր։ Հեռանալով իր վարդից, այլ մոլորակներում նա բարեկամներ էր փնտրում, որովհետև եթե բարեկամներ չունես, կյանքն անապատ է, ինչպես Սահարայում, ուր կոշտ վայրեջ էր կատարել ինքնաթիռը։ Եվ այդպես էլ գուցե ամեն ինչ անփառունակ ավարտվեր, եթե այլ մոլորակից իջած տղան, որ սոսկում էր մենակությունից, անապատում ինքնաթիռը կարգի բերել փորձողոթչույն, չխնդրեր իր համար մի գառնուկ նկարել։ Նա շարունակում էր թափառել, երբ 7-րդ մոլորակում վարդերով ծածկված մի պարտեզ տեսավ ու ցնցվեց։ Բոլորն այնպես նման էին իր վարդին, որ մնացել էր հեռվում մենակ, հազիվ 4 փշով, որոնք իբրև թե պիտի պաշտպանեին նրան, եթե վագրը հանկարծ հարձակվեր ու ցանկանար պոկել կամ ուտել ծաղիկը։
Հետո աղվեսը տղային պիտի օգներ սովորել գլխավորը։ Հետո պիտի տղան հասկանար կարևորն այս աշխարհում միմյանց համար միակը լինելն է, ու ցավով հանկարծ գլխի ընկներ, որ հեռվում մնացած իր պճտամոլ գեղեցկուհին, ահա թե մի քիչ էլ նեղացկոտ էր կամ ոգետություն էր անում։ Նրանից էր, որ միշտ ուզում էր սիրված ու առանձնահատուկ լինել։ Գնա, մի անգամ էլ նայիր վարդերին, ասաց աղվեսը, եւ դու կհասկանաս, որ քո վարդն աշխարհում միակն է, որովհետեւ դու նրան տվել ես քո ամբողջ հոգին։ Այսպես սովորեցրեց աղվեսը եւ հորդորեց պատասխանատու լինել մեկ վարդի համար, ում հանկարծ կարող է ուտել կառնուկը։ Ինչ էր դա, հավատարմության, սիրո, պատասխանատվության դաս, բարություն, ընկերություն, թե բոլորը միասին, որ պիտի մարդուն մարդ պահեն, օգնեն ապրել ու սիրել։ Իսկ բարձր երկնքում ամեն օր հազարավոր աստղեր են կայծկլտում։ Այո, մեկի համար դրանք սոսկ ուղեցույց են, մյուսի համար տակավին չվճռված խնդիր։ Ուղղակի ոսկի, որ կարելի է շարունակ հաշվել, գրել թղթի վրա, դնել արկղն ու փակել բանալիով, բայց դրանից ոչինչ չի փոխվի։ Երանի նրանց, ովքեր կարողանում են գիշերները նայել ու մուգ կապույտ անսահմանության մեջ գտնել հենց այն աստղը, որտեղ մի վարդ կա, որ շատ հպարտ է, նաև խնամքի կարոտ, նաև այնպես նուրբ ու քնքուշ, իսկ իր բուրմունքը տարածվում է ամբողջ մոլորակում։ Եվ այդ վարդը, որին հանկարծ կարող է ուտել գառնուկը, հենց եւ հատկապես քո պաշտպանության կարիքն ունի։ Նա ինձ էր նվիրում իր բուրմունքը, լուսավորում իր կյանքը։ Ես չպետք է փախչեի։ Նրա խղճուկ խորամանկությունների տակ ես պետք է քնքշություն տեսնեի, բայց ես շատ ջահել էի այն ժամանակ եւ դեռ սիրել չգիտեի։ Մի օր հանկարծ ցավով հասկացավ խարտյաշ մազերով տղան եւ դա նրան սոսկալի ցավ պատճառեց։ Նա հանկարծ բոլոր մանրամասներով հիշեց իրենց հրաժեշտի պահը, ծաղկի մեղմ քնքշությունն ու նրա խոսքերը։ Այո, ես սիրում եմ քեզ։ Ես եմ մեղավոր, որ դու չգիտեիր այդ։ Ասենք դու էլ էիր ինձ նման հիմար, աշխատիր երջանիկ լինել։ Տղան միայն նրա արցունքները չտեսավ։ Ահա ամբողջը, ինչ ցանկացա քեզ փոխանցել մի օր Ադամամութին։ Եթե քեզ դեռ ինչ-որ բան իմ խոսքում պակաս է թվում, ես ոչինչ չեմ կարող անել։ Այստեղ այլևս ավելացնելու բան չկա։ Ընդամենը կարող եմ հորդորել, երբ քամին կորորի ոսկեդեղին արտերը եւ կապույտ տերեփուկները կթվան երկրի վրա իջած երկնքի այրող ու չմոռացվող կապույտ հիշողություն, մեկ անգամ էլ նայիր վեր։ Եվ գուցե հայացքդ հենց այն աստղին առնի, որ մի քիչ ավելի պայծառ է շողում։ Եվ այդժամ երևի հիշես, որ հենց այնտեղ այժմ ծաղկել է միայնակ վարդը, ու հետայդու միշտ մտապահես ամենակարևոր խոսքերը։ Սիրտն է սրատես, իսկ ամենագլխավորը աչքով չես տեսնի։ Այն քո ներսում է, եթե իհարկե չես կորցրել ապրելու եւ մարդ կոչվելու իրավունքը։ О том, что день уходит с земли, час вечерний спой мне. Этот день, быть может, где-то вдали мы не однажды вспомним, как прозрачный месяц плывет над ночной прохладой. Лишь о том, что все пройдет, вспоминать не надо. Лишь о том, что все пройдет, вспоминать не надо.
Գործակարին փրված Մասրենին անուշ ժպտում է։ Հեռացող աշունն իր հետ նաև ձորի գույներն է տանում և ժայռերի վրա գորշ թախիծ է իջել։ Անտառն հավաքում է փեշերը և հեռու սարերից քամին մոտեցող ձմռան և առաջին ձյան շունչն է բերում։ Ծառից պոկվող տերևները հուսահատ լողում են քամու թևերին և օդում բաժանումի ծանր ցավ կա։ Իսկ Մասրենու պետքը չէ, հենվել է քարին ու մենավոր իր ծաղկով հպարտ է։ Ցուրտ օրվա մեջ նուրբ վարդագույն թերթիկները պարզել աշխարհին և ինչ-որ բան է ասես հիշեցնում, պատմում, հասկացնում։ Վառ այտերին, սարի քամին ու տապն ամռան օրերի, երազի պես եկավ, անցավ, շուրթը ճաքած մի աղջիկ։ Մասրենու պես նուրբ ու փշոտ, Մասրենու պես համարձակ, գարնան մի օր ջերմակ հագավ, շուրթը ճաքած մի աղջիկ։ Տողն անցյալի քաղցր հուշ է բերում, աշնանացան ցորային արտերի գարնան կանաչ ծփանք ու լեռնային գետակի կարոտի կանչ, որ կծկվող օրվա մեջ մորմոք է տանում շաղ տալիս ու հին հեքիաթի պատառիկներ։ Եվ սահյանական մի տող, որ սեղմում է կոկորդդ, հավքը ձեռքից, որ թռավ, էլ հետ չի գալիս։ Իսկ ինձ ժամանակ էր պետք հավաքվելու և քեզ նորից գրելու համար։ Ահա արդեն 1 տարի, ներսումը զսպելով ցավն ու փղծուկը, ձգտում էի ամեն ինչ անել քեզ վայել։ Հուշաքարը միակ բանն է աշխարհում, որ երկուսինս է մեր դուստրերից հետո։ Քո անվամբ կաբինետն այն դպրոցում, որտեղից սկսվեց կոչմամբ մանկավարժի 40-ամյա ճանապարհը, որոնումներով ու ձեռքբերումներով։ Այն մեծ սիրով, որ վերադարձրին հարյուրավոր սաները։ Անվանական ընկուզենին Քաշաթաղի Խորեն Պալյանի անվան հիշատակած բուրակում, որ 100 տարի անց էլ իր բերքը բաժանի մարդկանց քո անունից։ Իլիկավանքին քո պատվին նվիրաբերած կտավը, որ մարդու ապրած կյանքն ու գործն է խորհրդանշում ինքնատիպ մի կամուրջ գծելով 7-ից 21-րդ դար։ Ինչ կմնա ինձանից հետո և 7 նամակ Անահիտին առանց հետադարձ հասցեի գրքերը, որ արդեն իսկ պտտվում են աշխարհի տարբեր հասցեներով, պատմելու խոնարհ դստեր, նվիրված կնոջ, սիրասուն մոր, տատի, ուսուցչի և մեծ սիրո մասին, որ այրում ու հալածում է գիշերային մենության սրտմաշուկ ժամերին։ Բնության տարերքը, որ հանկարծ բռնկվեց հուշաքարի մոտ ծննդյան օրը, հենց խունկ ծխելու պահին, ինձ պատկերացավ որպես քո կարոտը, բողոքն ու զայրույթը, և ես գիտեմ, որ նումեր ուղված։ Գիտեմ իմ ամենօրյա մղձավանջներից, մի ամբողջ հավերժություն թվացող ակնթարթային երազներից, որ ոչ թե սփոփում, այլ մղում են ծանրագույն մտորումների, հորդորում անիմաստ անցնող օրերի հորձանոտում քնքշանքով պահելու այն անկրկնելի պահը, հայացքը, բառը, որ ամեն օր ուղեկցում է որպես այրող կարոտ։ Ես առաջին անգամ մենակ բացակայում էի մեր տնից և քեզ որանելիս առողջարանի մի անկյունում պատահաբար գտա նոյեմբերյան ցուրտ օրվա մեջ ծաղկած Մասրենու։ Եվ իմ 3 օրերը լցվեցին թփի հետ մտերմությամբ։ Անձրևոտ, թաց առավոտյան, երբ գնացել էի հրաժեշտ տալու նրան, հանկարծ ցավով հասկացա, որ ես ընդամենը ուշ աշնանը ծառից պոկված և օդում քամու թևերին անհույս դեգերող դալուկ տերև եմ։ Իսկ Մասրենու սրտում գարուն է, որովհետև ապրելն իմաստ ունի, որովհետև թփի վրա սեր է ծաղկում,